Բացահայտումներ հաղորդաշարի նոր եթերաշրջանը նվիրված է 1990-ականների բանաստեղծական սերնդին։ Հաղորդաշարը դանդաղ ընթերցանության փորձ է, անգլերեն ասում են close reading կամ deep reading, այսինքն խոր ընթերցում։ Ես օգտվելու եմ տեքստերի դեկոնստրուկցիայի կազմականդման գործիքակազմից, ի տարբերություն ավանդական գրականագիտության, որը ավելի խոշոր միավորներից է սկսում վերլուծությունը։ Տեքստի կազմականդումը պատումնաբանության, նարատալոգիայի մի բաղկացուցիչ է, որը աշխարհի ներկողմում հազվագյուտ գիտելիք է և շատ հազվադեպ է կիրառվում։ Բայց իմ կարծիքով ամենաընթերցողամետն է, չնայած իր բարդությանը, իսկապես սա բարդ գիտակարգ է։ Չենք փորձելու գնահատել ստեղծագործությունը, հեղինակին, հետո հիմնավորել մեր գնահատականը մեջբերումներով, այլ առանձին նշանների միջոցով պետք է փորձենք հասկանալ, ճանաչել, ապա միայն կարծիք կազմել ստեղծագործության մասին։ Ինչու 1990-ականների սերունդ, ըստ էության այս սերունդը ունի իր դիմագիծը, ունի ակնառու հետաքրքիր հեղինակներ, բայց քիչ է ծանոթ հասարակությանը, որի պատճառով մենք որպես հանրություն բաց ենք թողել իրենց հետ միասին զարգանալու հնարավորությունը, եթե ժամանակին չենք ճանաչել իրենց պոեզիան։ Ինչու հենց պոեզիա, պատասխանը կարծում եմ պարզ է, որովհետև մյուս գրական ժանրերը բավականաչափ համառոտ չեն, որպեսզի հեռուստատեսային ձևաչափով ներկայացնենք։ Բացահայտումներ հաղորդաշարի մեկ այլ առանձնահատկությունն է, որ կարդում ենք միայն մեկ գործ, որի միջոցով պետք է ճանաչենք հեղինակին ավելի լավ, քան նույնիսկ ինքը կարող է իր մասին պատմել կամ կենսագրական փաստերը, ընդարձակ վերլուծությունները։ Սամվել Զուլոյանի ստեղծագործությունը հենց այն օրինակներից է, որ հույս ունեմ, որ ցույց կտա, որ պոեզիան ինքը ավելի խորն է ներթափանցում հեղինակի էության մեջ, քան նրա մասին պատմվող վերլուծությունները։ Բանաստեղծությունը կոչվում է անհամ տխրություն։ Գորշ անարև օր է, ուտախտկալի այնպես ոչ գնալ է լինում, ոչ մնալ։ Նա աչքերով կպչուն տնտղում է քեզ ու շշնջում բառեր, լիրբ, անլվա։ Ինձ ինչ անդուր օր է ու տտպահամ գինի, դու հայացքդ զուր ես ուսիս հառել։ Մեկ է, այսօր սա է, վաղը ով էլ լինի, հեշտ չէ ամեն մեկին մտապահել։ Թքած թե օրը մեզ ուր կտանի, այս կեսօրից մինչև արևագալ, դու էլ անձուկի աչքն այնպես հանի, տասն ուզելուց լավ է մեկ անգամ տալ։ Չէ, անհաջող օր է, գրողը քեզ տանի, բայց որքան էլ ապրենք շնավայել, միշտ ականջն է կանչում առաջինի, երբ փորձում ենք վերջը մտապահել։ Տխրությունը մի հոգեվիճակ է, որն անխզելիորեն կապված է պոեզիայի հետ, ինչ որ առումով նրա ակունքն է։ Խնդությունից, երջանկության զգացումից շատ ավելի հազվադեպ են բանաստեղծություններ ծնվում։ Բայց եթե սա արդեն աքսիոմ է, ուրեմն առաջնահերթ է, թե ինչպիսի տխրությունն է պոեզիա դառնում։ Տերյանը ունի մի շատ սիրված բանաստեղծություն, որը բոլորս երևի նույնիսկ անգիր գիտենք, բայց գուցե չհիշելով վերնագիրը, որը հենց տխրություն է։ Սահուն քայլերով աննշմար որպես քնքուշ մութի թև մի ստվեր անցավ, ծաղիկ ու կանաչ մեղմիկ շոյելով, իրիկնաժամին թփեր նորորող հովի պես թեթև մի ուրու անցավ, մի կունատ աղջիկ ճերմակ շորերով,
Արցակ դաշտերի ամայության մեջ նա մեղմ շշնջաց, կարծես թե սիրո քնքուշ խոսք ասաց նիրող դաշտերին. Ծաղիկների մեջ այդ անուրջ գույսի շշուկը մնաց, և ծաղիկները այդ սուրբ շշուկով իմ սիրտը լցրին. Տխրություն վերնագրով բանաստեղությունը ես կկոչեի երանություն, արբեցում, քանի որ շատ անուշ զգացումներ է հարուցում. Ճիշտ է, Տերյանը իսկապես տխուր և նույնիսկ մռայլ բանաստեղություններ էլ ունի. Թախծում եմ, ճիշտ է, բայց այնպես լուսավոր, հնազանդ ու մեղմ է իմ թախիցը. Սա հատկապես վերջերս շատ տարածված է Տերյանի պոեզիան բնութագրելու համար. Բայց շատ հաճախ մենք մոռանում ենք հիշատակել աղբյուրը, ավելի ճիշտ համատեքստը. Եվ այս դեպքում շատ կարևոր է համատեքստը նրանով, որ Տերյանը գրել է սա իր մտերիմ մի ընկերուհուն, Անետկային ուղված նամակում, որը վերաբերում է նրա հոր Մինայ Դավիդովիչի մահվանը. Այսինքն, սա հենց որոշակի մի մարդու վերաբերող իր զգացման մասին է խոսում, որ այո, կորուստ է ունեցել իր մտերիմ բարեկամուհին, բայց այդ մարդը այնքան լուսավոր է եղել, որ իր թախիցը լուսավոր է. Իսկ այս սովետական տարիներին, հատկապես վերջին տասնամյակներին, թախիցը հենց լուսավորել կարող էր լինել, միայն լուսավոր, քանի որ լալու պատճառ կարծեմ թե չիք, եթե ամբողջ երկիրը կոմունիզմ է կառուցում, ինչ թախծելու առիթ կա, եթե թախծում ես միայն լուսավոր թախծով. Ծիծեռնակաբերդի անտառը լուսավոր թախծության մեջ էր, գրում է Վահագն Դավթյանը իր մի հուշագրությունում. Իսկ Սամվել Զուլոյանը իր բանաստեղծությունը վերնագրել է Անհամտխրություն և ստեղ արդեն հրահրելով, վերնագրով իսկ հրահրելով կոնֆլիկտը, հակադրությունը, այդ ամբողջ լուսավոր թաղցի փիլիսոփայությանը. Գոշ անարև օր է, թվում է ի սկզբանե տխրելու պատճառ կա, բայց դա ավելի շուտ արտաքին պատճառ է կամ նույնիսկ պատրվակ, ամեն անարև օր կարող է տխրություն պատճառել, բայց բանաստեղության պատճառ չի դառնում, սովորաբար ամեն օր չի կարող դառնալ, ու երկրորդ տողից արդեն իհայտ է գալիս, որ նաև տախտկալի օր է, ու տախտկալի այնպես. Սա ինձ ամիջապես ճիշտ ասած հիշեցրեց հայ պոեզիայի մեկ ուրիշ հայտնի բանաստեղծություն, Չարենցի «Տախ անձնականը», գոշ, տախտկալի ու խելագար երգ է կարծես այս կյանքը մի. Ճիշտ է, հաջորդ տողերում պարզվում է տարբերությունը Չարենցի բանաստեղծությունից, Զուլոյի բանաստեղծության. Չարենցը հայտարարում է տաղ անձնականում, «Պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ աչքսը հեռուն», և նույնիսկ Կարենեք Հոթանջյանին չի ասում «մնաս պարով»։ Իսկ Սամվել Զուլոյանը չի գնում, հակառակը անելանելի երկընտրանքի մեջ է, ոչ գնալ է լինում, ոչ մնալ։ Հետո սկսվում է որոշ խառնաշփոթ բանաստեղության գործող անձանց առումով, նա օրը, գինին, դուն, երկրորդ դեմքը շփվում են բանաստեղության հերոսի հետ, մեկը կպչուն աչքերով նրան տնտղելով ու անպատվելով, լիրբ անլվա բառերով, մյուսը անդուրությամբ, գինին տտպահամ է, դուն հայացքը հառում է նրա ուսին, ուսին թարելու կաղապարային սպասելի
գործողության փոխարեն։ Տպահամ գինին հուշում է դեպքի վայրը, գործողության վայրը, որ հերոսը սրճարանում է։ Դա ամրապնդվում է նաև մարդկանց հոսունությամբ, մեկ է այսօր սա է, վաղը ով էլ լինի, հեշտ չէ ամեն մեկին մտապահել։ Զարմանալի դեպք է պոեզիայի համար, բայց կա մեկ ուրիշ հեղինակի, Հրաչյա Սարուխանի «Հրաժեշտ անծանոթ պառավին» բանաստեղծությունը, որի դիտարկման կետը նույն վանաձորյան սրճարանն է։ Եվ ըստ ամենայնի սեղանակիցը հենց այդ բանաստեղծության մեջ անվանապես հիշատակվող հենց Զուլոյանն է։ Դե խոսում է անծանոթ պառավի մասին, որը գնում է, ճիշտ է ուրիշի իմաստով, տանում են, ճիշտն ասած գնում ես, քեզ համար մենք արդեն թքած, իսկ այստեղ Սամվելը քնում է, գլուխը գավաթին թեքած։ Ոնց որ ժամանակի մեքենա լինի, որ մեզ տեղափոխի հենց այդ տվյալ սրճարանը կամ կինոյում ֆլեշբեք։ Ընդ որում ասեմ, որ այս բանաստեղությունը տարօրինակ է, բայց երկու տարբերակով է տպագրվել, մի տարբերակում Վախճանից էլ պարզ ժողովածույում այդ տողը տպվել է, իսկ այստեղ մեկը քնում է տարբերակով, իսկ մեկ ուրիշ դեպքում հրապարակվել է Սամվելը քնում է։ Տպահամ գինուց դժգոհող, թե գավաթին գլուխը թեքած քնած Սամվելը իրեն հանձնել է կարծես հոսանքին, նա էլ թքած ունի, թե կեսօրից մինչև արևագալ օրը ուր կտանի, մեզ ուր կտանի, ում մեզ, սա էլ նույնպես մի հարց է, որ կարևոր է հեղինակի տեղորոշման իմաստով, որի հետ սովորաբար փորձում է նույնանալ ընթերցողը։ Սա սրճարանի ընկերախումբն է, բանաստեղծը, բանաստեղծները, նա նրանք, ում անգլերեն, ռուսերեն կոչում են ֆրիկ բառով, մարդ, որը արտաքինով կամ էլ ավելի շատ վարքագծով արտառոց է շրջապատի համար։ Իսկ հայկական տարբերակում կամ սովետահայկական տարբերակից սկսած, միգուցե դա խմողն է, այդ որ սրճարանում գինու գավաթի առաջ է նստած, ես խմող եմ, կան այդպիսիք, սա մեջբերում է Վահագն Աթաբեկյանի «Գերեզմանի խորքից երեք քայլ ձախ» կամ «Ենթակայականի խերը» բանաստեղությունից։ Նրա հերոսը ուզում է մեռնել պրծնել պատեհապաշտներից, որոնց տեսակները թվարկում է հերթով, բայց հետո նշում է, իսկ ես ահավասիկ խմող եմ, մեր ժամանակների թերևս ամենամեծ խմողը, և պարբերաբար նա աշ տարին մեկ անգամ ընտրությունից ընտրություն ուզում եմ մեռնեմ պրծնեմ ձեզանից։ Զուլոն, ինչպես նրան կոչում էին գրական միջավայրում, այդպիսի արարք չի անում կամ արարքի հայտարարություն չի անում, անձուկի աչքը հանում է այլասիրությամբ, տասն ուզելուց լավ է մեկ անգամ տալ, բայց ինչ է տալիս ֆրիկը ուրիշներին, կամ խմողը, եթե համաձայնենք, որ մեր պարագայում ֆրիկն ու խմողը համընկնում են։ Սա քննարկման նյութ է, նվազագույնը մերժում է առկա հասարակությունը, և նրան չի կարելի չհավատալ, ահա մի դեպքում, եթե նա դա մերժում է իր մահով, ու այստեղ է, որ ժամանակն է բացահայտելու նրանց համար, ովքեր որ տեղյակ չեն, որ Սամվել Զուլոյանը ինքնասպան եղավ 44 տարեկանում 2000 թվականին, թողնելով մի քառատող, վերջին բաժակի հետ պիտի պատրեմ կաշիս մորթս նետած դևին այդ լափելու, որ դուրս թռչեմ ջարդվող պատուհանից ձյուների մեջ ծաղիկ որոնելու, հենց պատուհանից դուրս նետվելու միջոցով էլ ինքնասպան է եղել Սամվել Զուլոյանը։ Ծաղիկը այս քառատողում գրված է մեծատառերով, իսկ դևը բաժակն էր,
թե ուրիշ մի պարտություն, որին միշտ ենթակա է մարդը, դա ես չեմ համարձակվի անել, կարծում եմ ավելի մեծ վերլուծության առարկա է. Բայց ես մի ակնարկ ևս տեսնում եմ անհամտխրություն բանաստեղության վերջին տողերում, որոնք առանցքային եմ համարում բանաստեղության համար. Չէ, անհաջող օր է գրողը քեզ տանի, բայց որքան էլ ապրանք շնավայել, միշտ ականջն է կանչում առաջինի, երբ փորձում ենք վերջը մտապահել. Այ ինչ ուղերձներ ունի Զուլոյի այս բանաստեղծությունը ձեր կարծիքով, ինչ վերջի մասին է խոսքը, առաջինները կդառնան վերջին, վերջինները կդառնան առաջին, ես եմ ալֆան եւ օմեգան, այս ծիրում է պատտվում արդյոք, ու ինչ հասարակություն ու հարաբերություններ է նկարագրում. Մինչև ձեզ լսելը, ես իմ համար ես մեկնաբանել էի, որ իրա գլխի մեջ երկխոսությունը իրա ինչ-որ կանանց մասին ուրեղել են իրա կյանքում, չգիտեմ։ Ես իրան տենց չէի դրել սրճարանում, ճիշտ ասած։ Իմ համար կար գինին, կար ինքը, բայց այական չի որտեղ էր, ու այդ անցնող դարձողները ոչ թե սրճարանի մարդիկ էին, այլ իրա մտքով անցնող ինչ-որ կանայք էին ուրեղել են։ Ու որ ասում է, այսօր մեկը կլինի, վաղը մյուսը կլինի, սա անցողիկ են։ Իսկ սկզբում, երբ որ ասում է, նան այդ օրն է, նա աչքերով կպչուն, տնտղում է քեզ ու շշնջում բարեր լիր Պանլևա, այդ օրն է, որ տնտղում է քեզ, իսկ դու հայացքը ծուրես ու հիս հառելը, այդ կանանցից մեկն է, որ էս պահին կա ու վաղը չգիտես կլինի, թե չի լինի, վերջում էլ, երբ որ ասում է, որքան էլ ապրենք շնավայել, միշտ ականջն է կանչում առաջինի, երբ փորձում ենք վերջը մտապահել, ենթադրում եմ, որ եղել է ինչ-որ առաջին էական մեկը ու տենց հերթական, ով էլ գա մեկը, տենց առաջինն է, սենց մտքին գալիս, չգինեմ, ինչ-որ խառն է իմ համար ես տեքստը։ Լավ, ուրեմն նոր, լրիվ նոր վարկած ծագեց, որ այստեղ անցած սերերի մասին է խոսքը, որքանով ես ծանոթ եմ Սամվելի կենսագրությանը, իր կյանքի վերջին տարիներին եղել է ինչ-որ սիրային դրամա, բայց ոչ թե տարբեր սերերի մասին է խոսքը եղել, այլ մեկ կնոջ հետ կապված, բայց ես դրանով չեմ ուզում հերքել ձեր վարկածը, որովհետև ի վերջո բանաստեղծը կարող է գործ ունենալ մեծ ժամանակային միավորների հետ, անկախ նրանից, թե այդ պահին ինչ հարաբերություն ունի։ Մի բան էլ տխրության մասին էի ուզում ասել, ինձ թվում է տենց բան հեծանիվ չեմ հորինի ասածովս, բայց ինձ միտքը ինչի չեն գրում երջանիկ լինելու ժամանակ, որտեվ այդ տենց ուզում են իրենց պահեն դեպի ներս տանեն, իսկ տխրությունը, որ գրեմ հանեմ ներսից, հանեմ կիսեմ, իմ այս մանավանդ անհամ տխրությունը, ներսս պահեմ ինչ անեմ, անհամա, դրա համար էլ եվի գրել։ Ես լրիվ համաձայն եմ, որ երջանկության մասին շատ խոսելուց միգուցե դա կարող է ցնդել, բայց նաև եկեք վերհիշենք Տոլստոյի հայտնի ասույթը, ավելի ճիշտ Աննակարինայի առաջին նախադասությունը, որը հետո դարձել է աֆորիզմ, որ բոլոր երջանիկ ամուսնությունները նման են իրար, իսկ դժբախտ ընտանիք դժբախտ է յուրովի, այսինքն երջանկությունների մեջ նմանությունը ավելի շատ է, իհարկե ես չեմ համարում, որ մի նախադասությամբ հնարավոր է ամեն ինչ խցկել մի կաղապարի մեջ, այդտեղ էլ կան բացառություններ, երջանիկ ընտանիքներն էլ կարող են յուրովի երջանիկ լինել, բայց բոլոր դեպքերում կարծում եմ, որ այս նմանությունները ավելի շատ են, քան դժբախտությունների կամ տխրության դեպքում։ Լուսինա, ինչ կասեք։ Ես կհակադրվեմ Ագնեսին ու կասեմ, որ այս բանաստեղծության մեջ նանել, դունել անձնավորված օրն է, կարծես թե անձնավորում է օրը դիմելով այնպես, ինչպես մարդուն կդիմեն, նա աչքերով կպչուն տնտղում է քեզ, դու հայացքը ծուր ես ուսիս հառել, ես թվում է օրվա մասին է խոսքը, որ տխրություն է բերում կամ տխրությամբ եկող օրվա մասին։
Իսկ ուսիս հառել, այ հայացքը ուսին հառել, ինչով կա։ Գիտեմ, հոգսերով, այդ հոգսերով եկող օրվա մասին է, էլի խոսքը։ Լավ։ Գիտեմ, տպավորությունը ինձ մոտ այդպիսին էր։ Լավ, մերի ինչ կասես։ Ես հստակ որ կարդում եմ բանաստեղծության հենց վերնագիրը անհամ տխրություն, միանգամից հիշեցի մի քանի փիլիսոփաների, որոնք ասում էին, որ տխրությունը ազնվացնում է, տխրությամբ դու ինքդ քեզ բացահայտում ես, իսկ այստեղ մենք տեսնում ենք լրիվ այլ տխրություն, անհամ տխրություն, որը, չգիտեմ, անհամ չեմ կարող պատկերացնել, թե ինչը կարող է լինել, ու այստեղ տխրությունը շատ հետաքրքիր էր ընտրված բառերը ու շատ զարմանալի էր։ Թվում է, թե ինքը տխրությունը սկզբում թքած ունի, այստեղ ինքը հենց այդպես էլ ասում է, թկած թե օրը մեզ ուր կտանի, հատվում է, թե ինքը հենց այդտեղ մնում է, ասում է, «Սյո, տարեք տխրությունը ինձ ուր տանի կտանի, ինչ կանի ինձ հետ չի անի», բայց այստեղ մի տող կա, որտեղ ասում է, ոնց որ այստեղ ասում է, բայց որքան էլ ապրենք շնայաբայել, միշտ ականջն է կանչում առաջինի, երբ փորձում ենք վերջը մտապահել, այստեղ կարծես թե հենց ինքը չի ցանկանում տրվել այդ տխրությանը ու շնավայել բառը որպես այդպեսին, կարծում եմ, հղում է մարդու գազանային էությանը։ Եվ երբ որ նա խոսում է վերջի և սկզբի մասին, մարդ տեսակի և շան գազան և մարդու գազան լինելու տեսակի մասին է խոսում։ Իսկ այս բանաստեղության մեջ կա մարդու գազան լինելու մասին որևէ հղում կամ ակնարկ։ Այլտեղ չկա, բայց վերջում կարծում եմ հենց այդ շնավայել և վերջ առաջին հենց դրանց մասին է խոսում։ Ուսին հառալու մասին է ինձ նոր միտք եկավ մոտս, ոնց որ ուսը երբեմն ինչի բան է լինում, նշան է լինում, յանի մեկին նեցուկ ես լինում կամ ուսը տալիս ես, որ վրան լաց են, ապավեն ես լինում, ան ասում են, վրա հույս չդնեք, ուսիս մի հառեք ձեր հայացքը։ Լավ, դե բանաստեղության մեջ կա, նա աչքերով կպչուն տնտղում է քեզ ու շշնջում բառեր լիր անլվա, բայց սրանք չեն ամրապնդվում արարքներով, այսինքն գեղարստական ստեղծագործության մեջ շատ կարևոր է, որ լինեն ոչ միայն խոսքեր, այլև արարքներ, հատկապես եթե խոսքը ոչ թե անուրջի աղջկա մասին է, ինչպես Տերյանի բանաստեղությունում, այսինքն այդպիսի վերացական միջավայր է, խորհրդապաշտական, այլ որ այդ գինին է, անցդարձող մարդիկ եւ այլն եւ այլն, այստեղ գնահատականի իմաստով ակնարկ ամրապնդում է այդ բանը, որ շնավահել, հետո լիր բանլվա, բայց գործողությունների իմաստով, թե հենց ինչ է արել ինքը կամ իր միջավայրում որևէ մեկը, դա չի ամրապնդվում, դրա համար իմ պատկերացման մեջ այ այդ խնդիրը ըստ էության չկա, որ այնպիսի մի գազան է քնարական հերոս, այսպես ասած, որ այդ խնդիրն է ինքը լուծում, ավելի շատ տախտուկի եւ մարդու եւ տախտուկի, մարդու եւ միապաղաղ առօրյայի թնջուկն է նկարագրվում, ծանր հարաբերությունը։ Այդա մարդ, որը գահվածություն ունի եղանակից կամ արտաքին ազդեցություններից կամ գուցե գահվածություն չունի, պարզապես արդարացնում է այս տախտուկը ապրելու պատճառները, այստեղ գորշ անարև օրը տողով, որը կարծես ազդում է իր դրամատրության վրա։ Ինձ համար բանաստեղծությունը նաև շատ պատկերային էր, նույնիսկ ֆիլմ հիշեցնող պատկերայնություն ուներ, որովհետև այս տողով, որ ոչ գնալ է լինում, ոչ մնալ, ես պատկերացրի, այսպես տեղավորեցի հերոսին կայարանում, որտեղ նա սպասում է գնացքի և չի կարողանում ընտրել մնալ այդտեղ, թե գնալ դեպի այլ ուղությամբ, ու փաստորեն մնում է սպասելով, ինչ որ մեջտեղային իրավիճակ է, որից ազատում չկա կարծես թե։ Իսկ ընդհանուր
բանաստեղծության այս կարծես քարկապի մեջ, այս անձերի, որ հայտնվում են դուն, եսը չեմ կարողանում գտնել, թե ովքեր են սրանք, ես էլ մտածում եմ, որ կամ օրն է, կամ ինչ-որ կանայք, որոնք նրա կյանքում հայտնվում են և գնում, բայց ամեն դեպքում հիշողությամբ այս քաոսը ամրագրելով չի կարողանում հասնել ինչ-որ կետի, որովհետև անընդհատ վերադարձ է լինում դեպի առաջինը։ Դե կայարանի տարբերակն էլ հետաքրքիր, ուղղակի քանի որ ես Սարուխանի բանաստեղծությունը հիշեցի, որ դեղոր Սամվելը քնում է գինու բաժակին հակված, կարծես թե մենք այդպեսի բացառիկ հնարավորություն ունենք ականատեսի կողմից վկայության, այդ ամերիկյան մարտաֆիլմերում, դատավարությունների նվիրված ֆիլմերում հաճախ ուշադրության չեն առնվում են վկաները, որոնք ասում են «պակազայն ես չուժիխ սլով ուրիշի բարերից են, ուրիշի պատմածով են վկայություն տալիս»։ Հիմա այս դեպքում Սարուխանը կարծես ինքը հենց գործողությանը մասնակից վկայ է, դրա համար այո, իր սեփական բարերով է, դրա համար ինձ շատ արժանահավատ է թվում, ու այդ իմաստով ինձ համար հիմնական վարկածը մնում է սրճարանը։ Մարինա, ինչ կասեք։ 90-ականների սերունդից իմ ամենասիրելի հեղինակներից մեկն է Զուլոն, շատ-շատ եմ սիրում, ու իր բոլոր ստեղծագործությունների մեջ զգացվում է, որ ինքը միայնակ է։ Ես իր կենսագրությունից գիտեմ, որ երկու կին է ունեցել, ու հենց կարծեմ երկրորդ կնոջ տան պատուհանից է իրեն դուրս շպրտել, բայց իր բոլոր բանաստեղծությունների մեջ զգացվում է, որ այդ մեկը կա, ու այս բանաստեղծության մեջ էլ այդ նույն մեկը կա, ու մասին, որ ինքը անընդհատ գրել է։ Այսինքն, սա ձեր ասած բոլոր տարբերակների հետ համաձայն են, որովհետև և թվում է, որ պատահական մարդիկ են, և կանայք են, նորից սկզբից եկավ վերջ կամ վերջից գնաց դեպի սկիզբ, իր բոլոր ստեղծագործություններում այդ միայնակությունը, մի կնոջ սիրելը, այդ բոլորը կա, բայց իր բոլոր ստեղծագործություններից զատ կա մի ստեղծագործություն, կոչվում է «Թռչնաձուկը»։ Դա շատ եմ սիրում, որովհետև երկու աշխարհների տարբերությունը, երկինք ու ջուր, օվկիանոս, մեկը փորձում է ձգտել թռնել վերև, իսկ մյուսը հակառակ, ինքը էլի այդ ձգտում ունի, բայց իրենը անկումն է, ու իրենք միավորվում են իրար հետ, դառնում է թռչնաձուկը։ Այսինքն, իր Զուլոյի ստեղծագործությունների մեջ կա այդ անդրշիրիմյան աշխարհը զգալու պահը, կա անընդհատ այդ, որ ինքը գուցե ինքնասպանություն գործի։ Կարծեմ իր մահից հետո մարդը պատի վրա ժողովածուն է տպագրվել, ոնց որ Կավկան, չէ, Կավկայի ստեղծագործություններից մեկը լինի մարդը պատի վրա, բայց ինքը հաճախ էր ասում, որ իմ կյանքը նման է մեր աշխարհ անդրշիրիմյան աշխարհից անջատող պատի վրա ապրող կյանքի, ու իր ստեղծագործությունների մեջ ես դա շատ-շատ եմ զգում, ինձ դուր է գալիս իր աշխարհընկալումը, իր զգացողությունները, ինքը գիտի, թե ինքը ուր պիտի գնա, ուր պիտի հասնի, բայց չի տանում ընթերցողին իր հետ, այլ ասում է, տես, սա է, ես սա եմ զգում, ու դու ուզած-չուզած իր հետ կամ գնում ես, կամ ընդունում ես դա։ Նույնը այս բանաստեղծության մեջ է, այդպես ես զգում եմ իր մենակությունը, կապ չունի ով կգա, ով չի գնա, ինքը միայնակ է ու վերջ, վերջնել պարզ չի։ Թռչնաձուկը շատ հետաքրքիր հիշատակում էր, հղում էր թռչնաձկան խորհրդանիշը, բայց այս բանաստեղծության մեջ ինչքանով է դա արտահայտված, մեկ, երկրորդը այդ, ասենք, եթե ընդունենք երկու մեծ սերեր, որտեղ է, որ տողերով է, որ նշաններով է, որ արտահայտված է այդ սերերից, եթե երկրորդն է, ուրեմն երկրորդը։ Թռչնաձուկը այստեղ չի հիշատակվում, դա բոլորովին ուրիշ ստեղծագործությունն է։ Չէ, ես հասկանում եմ, որ չի հիշատակվում, ինչ արտահայտվում է, թե չի արտահայտվում, այդ էությունն է, այդպիսի էություն։ Թռչնաձկան էությունը, կարծում եմ, չի արտահայտվում այստեղ, բացարձակ չի արտահայտվում, մյուս բանաստեղծությունների մեջ էլ չի արտահայտվում, թռչնաձուկը միայն արտահայտվում է թռչնաձկան մեջ, իսկ երկու խոշոր սերերի հետ կապված, ես կարծում եմ, որ իր կյանքում մեկ խոշոր սեր է եղել անկախ երկու ամուսնություններից,
ու այստեղ է, որ ասում է, այդ առաջին, մեկ է վերջում դու առաջինին ես գնում, այդ նույն ճակատագրական սիրո պահն է, որ մենք քննարկում էինք սկզբում։ Ուրիշ մեկնաբանություն։ Վերջին երկու տողի հետ կապված հայկական առածկա, միջև չգա վերջինը, չի իշվի առաջինը, դրան եմ տանում, չգիտեմ, միշտ կանջն է կանչում առաջինի, երբ փորձում ենք վերջը մտապահել։ Այդ առածի է, բայց ավելի բացասական բանով, այսինքն եկավ հաջորդը կամ եկավ վերջինը, ինքը վատն է, բայց առաջինն էլ էր վատը, որ լավ օքեյ, ինքը չարյաց փոքրագույններ իրան հիշենք, ստեղ չգիտեմ արդյոք։ Չէ, ստեղ դժվար չարյաց փոքրագույնը լինի ինձ, բայց նաև իր բանաստեղություններից զգացում եմ, որ ինքը շատ մեծ սեր ուներ խմիչքի նկատմամբ, անտանելի, այսինքն իրեն Վանաձորում գիտեին հենց այդպիսինը հարբեցող, ու ես զարմացա, որ իր առաջին կինը, ինչ-որ, երբ որ ինքնասպանություն են գործել, ասել է, որ իմ ամուսինը կապ ուներ Սատանայի հետ, բայց այդքանով սահմանափակված է, չի բացահայտում։ Սամվել Զուլոյանը իր կյանքի վերջին մի քանի տարիներին, եթե ես ճիշտ եմ հիշում, Վանաձորի գրական բաժանմունքի ղեկավարն է եղել, այսինքն այս կամ այն չափով կանոնավոր կյանքով է ապրել, շատ հպանցիկ եմ հանդիպել գրական մի հավաքի ժամանակ և ինքս որևէ բան չեմ կարող ասել, հերքել կամ հաստատել դա, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ այդ առասպելականացումս կապ Սատանայի հետ եւ այլն եւ այլն, դրանք չափազանցություններ են, որովհետև դրանք մեզ հեռացնում են իրական վերլուծությունից, մեզ հեռացնում են այն իրականության հետ բախումից, որը ինքը այնքան մեծ փակուղի է, որը այո, մարդուն կարող է մղել ինքնասպանության, հենց այդ տախտուկը, հենց այդ մարդկանց հոսքը, միապաղաղ առօրյան, որտեղ ասենք, եթե ինչ-որ մի բան կատարվում է, ասենք, էլի պատկերացնենք այդ Վանաձորյան սրճարանը, ու որտեղ նստած հաճախորդները տեսնում են մեծ պատուհաններից այն կողմ թաղման թափորը, որը գուցե այդ օրվա միակ իրադարձությունն է։ Ի տարբերություն մեր ժամանակների, այն տարիներին միգուցե շատ կոշտ հնչի այդ գրոտեսկը, բայց ասենք այդ հանգուցյալներին պարացնելով էին տանում, այսինքն այդ բաց դագաղով ամբողջ քաղաքով մեկ տանում էին, այս բանաստեղությունից այդ դատապարտվածության զգացումը կա, որը որ այո կարող էր հանգեցնել ինքնասպանության, կամ պարտադիր չի, որ հենց մահ ինքնասպանության ձևով լինի, մարդը կարող է ընտրել ինքնակործանման տարբեր ուրիշ ձևեր, ու դա ամրապնդվում է Սամվել Զուլոյանի ևս մեկ բանաստեղությամբ, որը շատ ուղղակի է իր այդպիսի ուղերձներով, որով և ես կուզեի ավարտել մեր այսօրվա քննարկումը։ Մնացողած լավը, ինձ ջնջել եմ Երևանից ու ձեր միջից արդեն չկամ, օրապակաս են խելառից եկա վերջին բարևը ստամ, լի անպակաս ես սեղանից, ես մեկ լեղի, մեկ կենաց թաս, պիտի ջարդվեմ մի անգամից, մնացողած շախն անպակաս, Երանի ձեզ և մեղա ինձ, և օրերին ես գժավուն, ինձ նմանակ ձեր նմանին, հիմա ես եմ մենակ թաղում, հիմա ես եմ ձեր մեջ չկամ, ինձ ջնջել եմ Երևանից, մնացողած շախն անպակաս, Երանի ձեզ ողորմի ինձ։ Ողորմի վաղամերիկ բանաստեղծներին հատկապես և բոլոր ողբերգական մահով մահացածներին, բայց ես հույսում եմ, որ այսօրվա քննարկումը մեր հաղորդումը ձեզ համար մի բացահայտում էր հիանալի բանաստեղծի, նուրբ բանաստեղծի ու ողբերգական բանաստեղծի, ինչպիսին Սամվել Զուլոյանն էր։